Հոկտեմբերին Հայաստանի Հանրապետության Սահմանադրության ընդունման 20-ամյակի նվիրված միջազգային խորհրդաժողովի ներկա Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջիանի Բոքիքյոն կարճ զրույց ունեցավ լրագրողների հետ։ Սիվիլնետի հարցին, թե արդյոք սահմանադրական փոփոխությունների նախագծով հաղթահարվել է հայեցակարգով հայտարարված իշխանության գերկենտրոնացման խնդիրը և որքանով է կայուն խորհրդարանական մեծամասնության ամրագրումը համապատասխանում գերկենտրոնացման հաղթահարմանը, Ջիանի Բոքիքյոն պատասխանեց. Ես տեղյակ եմ, որ Հայաստանում այդ խնդրի շուրջ եղել է բավական թեժ քննարկում, սակայն եթե դուք ցանկանում եք փոխել կիսանախագահական համակարգը դեպի խորհրդարանական կառավարման համակարգի, ապա դուք պետք է փոխեք նաև ընտրական օրենսգիրքը, հարմարեցնելով այն ստեղծված նոր իրավիճակին։ Կարծում եմ, այս առումով կայուն խորհրդարանական մեծամասնությունը և անցումն ամբողջական համամասնական համակարգի լավագույն երաշխիքն է խորհրդարանական համակարգերի համար։ Վենետիկի հանձնաժողովի նախագահը խոսեց նաև խորհրդարանական ընտրությունների ժամանակ կարող մեծամասնություն չապահովելու դեպքում ընտրական օրենսգրքով նախատեսվելիք ընտրությունների երկրորդ փուլի մասին։ Ջիանի Բոքիքյոն ասաց, որ հանձնաժողովը հորդորել էր հայաստանյան կոլեգաներին խուսափել երկրորդ փուլի անցկացման անհրաժեշտությունը սահմանադրության մեջ ամրագրելուց։ Եվ որքանով ինքը տեղյակ է, մասնագիտական հանձնաժողովը հետևել է իրենց հորդորին։ Սահմանադրական նախագծում ընդհանուր ձևակերպումներն են, որոնք լավն են, և հետագայում ընտրական օրենսգրքով պետք է սահմանվեն քաղաքական գործընթացների կարգավորումները։ Սա նախընտրելի է։ Ընտրական օրենսգիրքն ավելի օրգանիկ օրենք և դժվար է ամեն բան ամրագրել սահմանադրությամբ, քանի որ հետագայում շատ դժվար կլինի այն փոփոխել, եթե հանկարծ հայ հանրությունն ու քաղաքական ուժերը ցանկանան այն փոփոխել։ Վենետիկի հանձնաժողովի նախագահից լրագրողները հետաքրքրվեցին նաև հանրային անվստահության պայմաններում իրականացվելիք հանրաքվեի անհրաժեշտության ու կարևորության մասին, ինչին ի պատասխան Ջիանի Բոքիքյոն ասաց, որ ինքը Հայաստանում տեղի ունեցող սահմանադրական գործընթացներին հետևում է շատ վաղուց, սկսած 2001 թվականից։ Վենետիկի հանձնաժողովի նախագահը վստահեցնում է, որ տարաձայնություններն իշխանության և հանրության, մասնավորապես ընդդիմադիր քաղաքական ուժերի միջև եղել են միշտ, որպես օրինակ հիշեցնում է 1995 թվականին ընդունված սահմանադրության փոփոխության առաջին փորձը, երբ այդ ժամանակվան նախագահ Ռոբերտ Քոչարյանն առաջարկում էր անցնել կիսանախագահական համակարգի, իսկ ընդդիմության ու հանրության միջտվար զանգված պնդում էր խորհրդարանական համակարգ ունենալու անհրաժեշտությունը։ Վենետիկի հանձնաժողովի նախագահն ասաց, որ իրենց այս գործընթացում մի բան է հետաքրքրում, որ փոփոխությունները լինեն համապատասխան միջազգային չափորոշիչներին և ըստ նրա նախագծով դա հաջողվել է։ Մի բան պետք է հստակ ամրագրել, որ Վենետիկի հանձնաժողովի գնահատականները պարտադիր չեն կատարման համար։ Մեր գնահատականները խորհրդատվական են, մեզ տրվել էր այս նախագիծը, որպեսզի մենք այն գնահատենք, մենք այն արել ենք, հիմա խոսքը հայ հանրությանն է։ Ջիանի Բոքիքին հույս հայտնեց նաև, որ ժողովրդավարությունը Հայաստանում ավելի լավը կլինի ապագայում, քանի որ այս պահի դրությամբ Հայաստանը գրանցել է բավականաչափ առաջընթաց և միտումը պետք է պահպանել։ Համաժողովին ներկա սահմանադրական դատարանի և սահմանադրական փոփոխությունների մասնագիտական հանձնաժողովի նախագահ Գագիկ Հարությունյանը հրաժարվեց մեկնաբանել սահմանադրական փոփոխությունների նախագծի վերաբերյալ հարցը, ասելով, որ հանրաքվեի օրվա նշանակմանը զուգահեռ հանձնաժողովը իրավաբանորեն դադարել է գործել։ Մեր հանձնաժողովը Երևանից արդեն իրավաբանորեն դադարել է գործել, և նախագահ հրամանագիրը ստորագրել է, որը նշանակել է հանրաքվեի, և այլևս ասկսում է ուրեմն նաև քարոզարշավը, դրա համար ես ի պաշտոն է այլևս այդ թեմայով չեմ խոսելու։ Արփի Մախսուդյան, Սարգիս Բուլղադարյան, Սիվիլնետ։